Meridian Expo կենտրոնում մեկնարկել է Career City Fest 2025-ը, որը լավագույն գործատուների փառատոնն է։ Soft Construct-ը լինելով երկրի խոշորագույն տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունը առաջատար դիրքեր է զբաղեցնում Հայաստանի աշխատաշուկայում։ Career City Fest-ն անցկացվում է 2023 թվականից։ Երկու տարիների ընթացքում փառատոնին մասնակցել են հազարավոր այցելուներ և հարյուրավոր բանախոսներ ու ընկերություններ։ Այս տարի փառատոնն իրականացվել է «Բրենդի ուժը, արժեքներ, թիմ, արտադրանք» կարգախոսով։ Soft Construct-ի տաղավարում այցելուները հնարավորություն ունեցան ծանոթանալու ընկերության 50-ից ավելի ազատ հաստիքներին։ Soft Construct-ն այս տարի ներկայացել էր տարբերվող տաղավարով։ Այցելուները հնարավորություն ունեին ջերմ զրույցի ընթացքում համտեսել սուրճ և հյութեր, օգտվել ձեռքի մերսման ծառայությունից, ինչպես նաև պրոֆեսիոնալ լուսանկարահանում ունենալ իրենց CV-ի կամ LinkedIn պրոֆիլի համար։ Հետաքրքրված եմ կամպանիայով առաջի հերթին, որովհետև տարածաշրջանում ըստ իս արևմտյան կոմերցիոն մոդելի հավանաբար ամենաարտահայտիչ ներկայացուցիչն է, ինչը իր հերթին շանս է տալիս, որպեսզի այն փորձառությունները, որ ես ունեմ, կարողանամ զարգացնել կամպանիայի փորձի ու մեծ հաշվով կամպանիայի վարկանիշի շնորհիվ։ Տեղեկացված եմ Soft Construct-ից, այնքանով, որքանով որ հայաստանյան շուկայում բոլորը գրեթե, որովհետև համար առաջին գործատուն է ըստ ինձ։ Ակնկալում եմ նոր աշխատանք գտնել, ավելի իմ փորձին համապատասխան։ Ընկերությունն անմասն չի մնացել նաև մասնագիտական քննարկումներից։ Խմբի մարդկային ռեսուրսների կառավարման տնօրեն Մարիա Կարապետյանը բանախոսությամբ է հանդես եկել «Փափուկ հմտություններ, բարդ հաղթանակներ, կարիերայի իրական գերուժը» թեմայով։ Կարծում եմ այսօր բոլոր գործատուները միանշանակ հանգել են այն մտքի, որ թեև տեխնոլոգիաները և արհեստական բանականությունը միգուցե շատ կարևոր են, սակայն փափուկ հմտությունները և soft skill-երը դրանք ոչ պակաս կարևոր են և կարելի է ասել, որ արդեն բարձրանում են առաջին շեմին։ Երկօրյա փառատոնի ընթացքում Soft Construct-ը ներկայացրել է ընկերության արժեքները, թիմային մշակույթն ու հնարավորությունները թե սկսնակ մասնագետների, թե փորձառու թեկնածուների համար։ Ձեռք են բերվել նոր աշխատանքային և գործնական պայմանավորվածություններ։ Հիշեցնենք, Soft Construct-ը տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերություն է, որն առաջնորդվում է բիզնես գաղափարները բիզնես պատմությունների վերածելու և նորարարական լուծումներ մշակելու սկզբունքով։ Ընկերությունը Հայաստանի խոշոր հարկ վճարողների կազմակերպությունների տասնյակում է։